Այսօր ոստիկանները բերման են ենթարկել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի որդուն Լևոն Քոչարյանին, ինչից հետո երկչուհին կիսվել է Հոլովակով, որտեղ ամուսնուն բերման են ենթարկում։ Քիչ առաջ երկչուհին նաև կիսվել է նամակով Լևոնի կողմից, որտեղ գրված է. «Չար հանգստանաս, լավ է, Մասիվի ոստիկանությունում է»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Take the bus.